ξεκινήσει κάτι που κάνουμε, βρεάζει κοιτά, είναι αρκετή καλά που δεν μπορούμε να περιμένουμε. Επίσης, που είχαμε το άκρησιο με Ιράνοι, περονάκτα γνωστή, είχαμε ξανά Άρισταν Γκορτσελού, Κάμψη Γκορτσελού, και Ρωστακάν Ράζμακάν Γνωστή Χανության, έτσι κάτσουμε ότι είναι και θα κάνουμε μάτεπη γερεγούτερη. Երկրորդը ինչ վերաբերում է սուվերենության, այո, պարոն Մելիքյանը շատ մեջ շատ ճիշտ նշում է, որ կան արտասահմանում շրջանակներ, որ երբեմն քաղաքական շահարկումների համար օգտագործում են այդ խնդիրը, օրինակ որ Հայաստանը Ռուսաստանի արբանյակն է, գծով պետություն է կամ ինչ-որ մի բան, ինչու համար են անում այդպես, որովհետև Հայաստանում կա ռազմական կոնտինգենտ ռուսական։ Հիմա այդ դեպքում Գերմանիան ինչ է, Միացյալ Նահանգների կծովները, իսկ ընդհանրապես, եթե մենք այս հարցում շատ խորանանք, 45 թվականի Պոզդամյան համաձայնագրերը ինչ-որ մեկը չէր արգել, երբ որ Գերմանիան օկուպացրել են, լավ, սովետական օկուպացիան չկա Գերմանիայում, իսկ անգլո-ամերիկյանը կա, թե չկա, այդ համաձայնագրերը ինչ-որ բան փոխվել է այդտեղ, բայց ես պատահական չեմ ասում Գերմանիան, որովհետև Գերմանիան կանգնած է անգլո-ամերիկյան բանակ, Ճապոնիան կանգնած է բանակ ամերիկյան, և շատ կարևոր է, որպեսզի մենք փորձի տեսանկյունից հասկանանք իրենք ինչպես են կարգավորում այդ խնդիրները, որտեվ եթե չեմ սխալվում 80-ականներին, օրինակ գերմանական քաղաքներից մեկում ամերիկացի զինվորականները խաղել էին, թե թմրանյութեր էին օգտագործել, ամեն դեպքում բանկը վերցրել, դուրս էին եկել, քաղաքը ավիրել էին, նրանց հետո ինչ-որ քայլեր ձեռնարկվեց, նոր պայմանագրեր, նոր համաձայնագրեր, որպեսզի նման դեպքեր տեղի չունենան։ Այս փոքր մեր համար է շատ կարևոր, ինչ իրավական հիմքերով են նրանք այնտեղ աշխատում, որպեսզի մենք էլ ռուսական կողմի հետ, երբ որ մենք համաձայնագիր պատրաստենք ռազմական ոստիկանության մասով, նոր համաձայնագիր որը չի բխում այն մեծ պայմանագրից, այս փորձը մենք ևս հաշվի առնենք և ընտրենք օպտիմալ լուծումներ։ Ես շատ կարևոր եմ համարում հիմա շեշտել, որ այստեղ խոսքը նրանում չէ, որ մենք սուվերենություն ենք զիջում կամ ռուսներին լավություն ենք անում, որ իրենք ռազմական ոստիկանությունը թույլ ենք տալիս դա Հայաստան։ Ոչ, նման խնդիր չկա, այստեղ խնդիրը շատ ավելի պարզ է, իրենք զինվորականների կարգավորումը պետք է զբաղվեն իրենք, մենք շահագրգիռ ենք, որպեսզի ռուսական ռազմակայանում ընդհանրապես խմբավորման բոլոր ստորաբաժանումներում լինի կարգականում, հանցագործությունների քանակը շատ քիչ լինի, և դա իրենց հոգացության առարկան է, իրենք պետք է զբաղվեն, բայց պետք է զբաղվեն պայմանագրային, համաձայնագրային հիմքով, ամեն ինչ պետք է լինի այդպես օրինականության դաշտում։ Տեսեք, Պերմակովի այդ շրջանում ես օրինակ հեռուստացույցով տեսել եմ մի քանի ռեպորտաժներ, և մեր ոստիկանների հետ միասին Գյումրիում, երբ հանցագործի անձը կարծես թե հայտնի էր, բայց նրա գտնվելու վայրը ոչ մեկի հայտնի չէր, մեր ոստիկանների հետ միասին, նրանցից առանձին, ռուս սպաները ավտոմատներով Գյումրի քաղաքում օրենորոնում էին հանցագործի։ Դե, երբ որ վտանգավոր իրավիճակ է, երբ որ մեկը սպանել է մի ամբողջ ընտանիքի, և նրա գտնվելու վայրը հայտնի չի, այսինքն նա կարող է նման դեպք նորից անել, և ամեն վայրկյան այդ վտանգը կա, կամ կարող է հատել սահմանը անցնել, կամ չգիտեմ ինչ որ իրավիճակում, երևի բնական է, որ ոչ մեկ այլևս չի նայում, այն ինչ իրավապայմանագրեր արագ փորձում են ավտոմատները վերցնել, ինքնին փողոցները փորձում են գտնել, խնդիրը կարգավորել, հանցագործին բռնել, վնասազերծել, բայց նման երևույթներից խուսափելու համար մեզ իրոք պետք է իրավապայմանագրային ենք, ամեն ինչ պետք է լինի օրինականության սահմաններում, պայմանավորվածության սահմաններում, որպեսզի մենք նորից նույն իրավիճակում չհայտնվենք, ֆորս մաժորի մեջ չհայտնվենք, և ռուս սպաները ավտոմատներով դուրս չգան իրենց զինվորին րոպե առաջ ձերբակալելու, որ հանկարծ նույն բանը չկրտեն։ Այստեղ խնդիրները շատ ավելի պարզ է, և նորից պարոն Մելիքյանի իմ նախ բարեկամին Սարգսյանի Սևաստոպոլի մասով էլ կան նշել, որ նման խնդիր չի կարող լինել, որովհետև ես վերջերս օրինակ հետևում էի 98 թվականի դեռևս քննարկումները Ռուսաստանում, որ ասում էին, լավ, հրիմ ինչ-որ